Եթերում լրատվական թողարկումն է ժամի գլխավոր իրադարձություններով։ Եվ այսպես մարտի 1-ի գործով մեղադրվող նախկին պաշտոնյաների փաստաբաններ նահազանգում են վարույթն իրականացնող մարմինը 76 հատորից բաղկացած քրեական գործի նյութերին ծանոթանալու համար իրենց հատկացրել է ընդամենը 50 օրացույցային օր, ինչը բավարար չէ նյութերին ծանոթանալու և լիարժեք պաշտպանության իրավունքն իրացնելու համար։ Մարտի 1-ի գործով մեղադրվող ազգային անվտանգության խորհրդի նախկին քարտուղար 2008-ին նախագահ Ռոբերտ Քոչյանի աշխատակազմի ղեկավար Արմեն Գևորգյանի փաստաբան Էրիկ Ալեքսանյանն ազատության հետձգություն շեշտեց տրամադրված 50 օրը ողջամիտ ժամկետ չէ, հաշվի առնելով, որ գործում կան նաև ծավալուն տեսագրություններ, որոնց ծանոթանալու համար մի քանի ամիս է պահանջվելու։ Արմեն Գևորգյանն, ինչպես նաև մարտի 1-ի գործով անցնող մի շարք այլ նախկին պաշտոնատար անձանց, այդ թվում նախկին նախագահ Ռոբերտ Քոչյանի մասով քրեական գործի նախաքննությունն ավարտվել է։ Պաշտպանական կողմն արդեն սկսել է ծանոթանալ 76 հատորից բաղկացած քրեական գործի նյութերին։ Գևորգյանի փաստաբանը անընդունելի համարեց, որ վարույթն իրականացնող մարմինը նյութերին ծանոթանալու համար իրենց հատկացրել է ընդամենը 50 օրացույցային օր, ինչն ըստ Էրիկ Ալեքսանյանի ողջամիտ ժամկետ չէ, հաշվի առնելով, որ գործում կան նաև ծավալուն տեսագրություններ, որոնց ծանոթանալու համար մի քանի ամիս է պահանջվելու։ Գտնում ենք, որ 50 օր տրամադրելը նպատակի հետապնդում պաշտպանական կողմին չտրամադրել լիարժեք հնարավորություն, ժամանակ նյութերին ծանոթանալու և լիարժեք պաշտպանության իրավունքը իրացնելու համար։ Սովորաբար նման գործերով որքան ժամանակ հատված է, այսինքն ողջամիտ ժամկետը որն է համարվում։ Դե Հայաստանի Հանրապետությունը ոնց որ պրակտիկա է ձևավորվել, ավանդույթ է ձևավորվել, որ յուրաքանչյուր հատորի համար տրամադրում են 1-2 օր։ Այսինքն ողջամտությունը տվյալ քրեական գործով կլիներ այն, եթե տրամադրեին ամեն հատորի համար 1-2 օր, որը որ կստացվեր մոտավորապես 76-90 օր աշխատանքային, որովհետև ճիշտ ասած բացի 76 հատորից քրեական գործում առկա է նաև տեսագրություններ, որոնց ծավալը բավականին մեծ է, և միայն այդ տեսագրություններին ծանոթանալու համար մոտավորապես 1-2 ամիս ժամանակ է պահանջվում։ Մարտի 1-ին անմիջապես առնչվող տեսագրությունների մասին է խոսքը։ Այո, այո։ Մոտավորապես քանի ժամանոց տեսագրություններ են դրանք։ Մենք դեռ այդ տեսագրություններին չենք անցել, ճիշտ ասած ուսումնասիրության, ոստի չեմ կարող միանշանակ ասել դրանց տևողությունը։ Դեռ ուսումնասիրում ենք քրեական գործի նյութեր, այսինքն հատորը։ Այսինքն դուք կարծում եք, որ միջև դատարան ուղարկվելը 3 ամիս ժամանակ պետք է հատկացվի, այո։ Այո, այո, միանշանակ։ Մարտի 1-ի գործով սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի փաստաբան Ինեսա Պետրոսյանը նույնպես ազատության հետ զրույցում մտահոգություն հայտնեց հատուկ քնչական ծառայության որոշման վերաբերյալ, տեղեկացնելով, որ պատրաստվում են բողոքարկել քննիչի այդ որոշումը։ Այո, միանշանակ ես էլ գտնում եմ, որ 50 օրվա ընթացքում ուղղակի անհնարին է ծանոթանալ այդ ծավալի քրեական գործի նյութերին և տեսաերիզներին, իդեպ նշեմ, որ դեռևս չենք ստացել քննիչի կողմից կայացված այդ որոշում, այդ մասին հետ տեղեկացել ենք մամուլից, որ այդպիսի որոշում է կայացվել և ամենայն հավանականությամբ այդ որոշումը մեր կողմից կբողոքարկվի դատախազին։ Եվ դուք ինչպիսի ժամկետ եք ողջամիտ համարում, որ ժամկետ։ Մենք խնդրել ենք, որպեսզի մեզ տրամադրվեր գոնե ամեն հատորի համար 1 աշխատանքային օր ժամկետ և համապատասխան ժամանակ նաև տեսաերիզները դիտելու և արձանագրություններ կազմելու համար։ Կառավարության նիստից հետո ազգային անվտանգության ծառայության ղեկավարը պատասխանում է լրագրողների հարցերին, առաջարկում է ուղիղ եթերում հետևել ընթացքին։ Ընդհանրապես չենք ուզում որևէ հաղորդագրություն տարածենք, նախաձեռնությունը եղավ իրենց կողմից։ Այսինքն հասկանանք, նույն գործի մասին է, չէ՞, որ խոսել էի դրանից հետո, ես շատ կարճ պարզաբանում էի տվել, որից հետո իրանք ծավալուն ելույթով հանդես եկան և մենք ստիպված էինք ուղղակի արձագանքին։ Պահանջության արդեն ուզում եմ մի բան ասեմ, այո, մեղադրանք առաջադրված է։ Դա ինձ ազդեցություն կունենա քաղաքացիական գործի հետ կապված, նա ձեզ քաղաքացի էր ներկայացվել։ Նու քաղաքացի, որը ներկայացվել է իմ դեմ, դա եղել է այն արտահայտությունը, որը ես արել եմ հայտնի մամուլի ասուլիսի ժամանակ, որից հետո, անմիջապես հետո, այ եթե չեմ սխալվում, Վահեի հետ զրույցում առաջինը ասել եմ, որ ուզում եմ հայտարարեմ, որ իմ խոսքը եղել է ոչ
այդքան ճիշտ ձևակերպված, որի համար պարզաբանում եմ տվել։ Այսինքն ինչի համար դիմել են դատարան, ի սկզբանե ես դա հերքել եմ։ Այդ իսկ պատճառով այդ դատական գործը գնում է, իրավաբանները, փաստաբանները աշխատում են, թող աշխատեն դատարանը որոշում կայացնի։ Դուք ինչ վերաբերում է անմեղության կանխավարկածին։ Անմեղության կանխավարկած չի խախտվել, այսինքն անմեղության կանխավարկած խախտվելու ընդհանրապես բան չկա, ներկայացված է քննչական դեպարտամենտի կողմից ներկայացված հաղորդագրության մեջ նշված են այն հանգամանքները, որը հիմք է տվել հարուցել քրեական գործ եւ մեղադրանք առաջադրել։ Հաղորդագրության վերջում մեր կայքում տեղադրված է, որ ենթադրյալ եւ այլն եւ այլն են տեքստը։ Անձնողների բացման հետ կապված կան այլ անձինք, ովքեր ներգրավված են այս շղթայի մեջ։ Այո, շատ ծավալուն քրեական գործ է, որի վերաբերյալ այս պահին չեմ կարող խոսել։ Հանրահայտ Քոչարյանների ընտանիք նկատի ունեիք Սեփրակ Քոչարյանին այդ ասում։ Քոչարյանների ընտանիքի մեջ մտնում են իհարկե բոլոր Քոչարյանների ընտանիքի անդամները։ Գևոր ջան, ես խնդրում եմ մի սևեռեք հարցը Քոչարյանների ընտանիք եւ այլն եւ այլն։ Ես Քոչարյանների ընտանիքի դեմ որևէ անձնական խնդիր չունեմ։ Քոչարյանների ընտանիքը որևէ ինչ-որ տենց բան չեն արել անձամբ ինձ, որ ես Քոչարյանների ընտանիքի հետ կապված անընդհատ խոսում եմ։ Ռոբերտ Քոչարյանը եղել է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, ունեցել է իր գործունեության ընթացքում իհարկե շատ նաև դրական գործեր, ներդրում ունեցել է, եղել է Արցախի Հանրապետության առաջին նախագահ, եւ ես որպես սպա, որպես ազգային անվտանգության ծառայող, որը նաեւ ծառայել է այդ տարիներին, ես չեմ կարող որևէ անձնական կամ ինչ-որ այլ բաներով խնդիրներ ունենամ այդ ընտանիքի հետ։ Մենք կատարում ենք, սա արդյունք է աշխատանքի, ծավալուն օպերատիվ եւ քննչական աշխատանքի, որի արդյունքում ի հայտ են եկել հանգամանքներ, որոնց ճիշտ ձևակերպենք, ամփոփումը արդյունքը եկել է նրան, որ կա հանցակազմ եւ հարուցվել է քրական գործ։ Ես խնդրում եմ մի անձնավորեք այդ հարցը, ես նորից եմ կրկնում։ Ես որևէ անձնական ֆրեշ քննություն, խնդիր, առհասարակ քաղաքական շատ գործ է կարծես, թե մեկը մյուսին սկսեցին հաջորդել եւ տպավորությունը հենց այդպեսին է, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում քննվում ընդամենը մեկ գործ, մնացած մարմինների մասին ես որևէ Պետրոսյանի մասին մի բան Լևոն Տեր-Պետրոսյանի հետ կապված հնարավոր են լինեն նույնպես ստուգումներ, ուսումնասիրություններ իր ղեկավարման ժամանակահատվածում եւս աղմկոտ բացահայտում։ Մեզ որևէ բան չի կաշկանդում ցանկացած անձի նկատմամբ իրականացնել համապատասխան ստուգումներ, եթե կլինեն փաստեր, որոնք կվկայեն այս կամ այն անձի առարկներում, եթե արկա կլինեն հանցակազմ, մենք կհարուցենք քրեական գործ։ Գիտեք ինչ աշխատում են, եթե կլինեն, հավատացեք, կհրապարակեն։ Պարոնիչյան, պատմական հեղինակների բացահայտման վերաբերյալ միջնորդ Ալեքսանդր Ոսկանյանը, մի վարկյան Ալեքսանդր Ոսկանյանը, հենց այս Սեթա Քոչյանի վերաբերյալ գործով ընդունել էր իր մեղադրանքը, ցուցմունքն ատվել է Քոչարյանի, Սեթա Քոչյանի դեմ։ Այդ մարդուկները ես չեմ կարող ձեզ հայտնել, ինչ կա հաղորդագրության մեջ, այդքանով խնդրում եմ։ Ինչ դրված մեղադրանքի հիմքում, անձանց ցուցմունքներ, թե միայն այդ փաստերը, որ այս անձանց եւ անձանց ցուցմունքներ եւ փաստեր եւ այլն եւ այլն։ Այսինքն մի քանի անձանց ցուցմունքների հիման վրա։ Պարոն Վանեցյան, եւ ձեր գաղտնալ լսման հեղինակների մեղավորների բացահայտման հետ կապված այդ հարցին ես
Ինչ փուլում է գտնվում գործը։ Դա այլ գործը քննում է քննչական կոմիտեն, խնդրում եմ բոլոր հարցերով դիմել քննչական կոմիտեին։ Պարոն Անդեսյան, դուք ձեր երբոր նոր էիք աշխատանքները սկսել, բացահայտումները նոր էին արվում, հայտարարեցիք, որ սպառնալիքներ կան ձեր ընտանիքի վարչապետի ընտանիքի, հիմա այդ սպառնալիքները չեզոքացվել են, որքանով են անցած, կարող ենք ասել այդ փուլը։ Եվ այս սպառնալիքները երբեք չեն չեզոքանալու, եթե չեզոքանան այդ սպառնալիքները, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայություն կազմում չի գործի պետական պահպանության ծառայությունը, որը ապահովում է բարձրաստիճան պաշտոնյաների անվտանգությունը։ Այդ սպառնալիքները մշտական են, երբեմն ավելին են բարձրանում, երբեմն իջնում է այդ սպառնալիքները, բայց սպառնալիքները առհասարակ միշտ կա։ Այս ժամանակ ղեկավարի օֆշորային գործի հետ կապված, նախին ԴԱՀԿ-ի ղեկավարի, հա, ազգային մարդ մոռացած։ Միրան Պողոսյան, ահա, իր հետ կապված ինչ որ նոր բացահայտումներ այդ գործին ընդհանուր։ Դուք երևի թե տեղյակ եք, որ հատուկ քննչական ծառայությունը վերաբացել է քրեական գործը, եւ եթե դուք նայեք քրեական գործ վերաբացելու հիմքերը, ես հիմա չեմ մարանա, եթե նայեք քրեական գործ վերաբացելու հիմքերը, կտեսնեք, որ այդ ուղղությամբ շատ ակտիվ աշխատանքներ են իրականացվում, բայց այդ հարցին, թե ինչ է կատարվում, խնդրում եմ դիմեք հատուկ քննչական ծառայությանի հետ կապված գործը, Արմեն Ավետիսյանի հետ կապված հարուցված քրեական գործը նախաքննության փուլում է գտնվում։ Ես ձեզ ասել եմ, որ նախաքննության ընթացքում պարոն Ավետիսյանի ընտանիքը, այսինքն, եթե չեմ սխալվում, որդին դիմել է պետությանը, պետգույքի կառավարման պարտությանը, եւ Ծաղկաձորի Golden Palace հյուրանոցը նվիրաբերելու ցանկություն է հայտնել։ Միրոպե նվիրաբերել է պետությանը, եւ այդ գործընթացը գնում է, քրեական գործը իր հունով շարունակվում է քննվել։ Այսինքն ընդունվում է նվիրաբերելն արդեն իսկ պետությանն է, թե ոչ։ Դեռևս ճիշտ ասած չգիտեմ այս պահին ինչ վիճակում է, բայց եթե պետությանը արդեն անցներ, երևի թե հայտարարություն կլինի։ Բայց որոշում կան ընդունել նվիրատվությունը։ Պետ գույքի կառավարման։ Չէ, քաղաքական որոշման մասին էր խոսքը ասում։ Նայած ինչ, չէ, նվիրելով չէ։ Ուրեմն քրեական օրենսգրքում կան համապատասխան հոդվածներ, որով սահմանվում է, եթե պետությանը հաստատված վնասը վերականգնվում է, քրեական գործի հետագա ընթացքը կարճում է, քրեական գործը կարճում է։ Պարոն Պանեսյան, 30 բարի 31-ին հայտարարության մեկնեզ է նկատմամբ կարճվելու է գործը։ Սերժ Սարգսյանի եղբոր նկատմամբ կբերել Ալեքսանդր Սարգսյանը քրեական հատուկ քնչական ծառայությունը, հատուկ քնչական ծառայության գործերը ես չեմ մեկնաբանում։ Պարոն Վարեսյան, դեռևս հունվարի 31-ին հայտարարության հետ հանդես եկել ԱԱԾ-ն, հորդորելով Բագրատաշյանի անցման կետում գտնվող աչքերով մեքենաներին դուրս դերը դասկիզ պատասխանել են ձեր կոչին, արդյոք հանվել են այդ մեքենաները, թե այնտեղ են դեռ կոչը դնում են արդյոք։ Ընդհանրապես այդ Բագրատաշյանի պատմությունը ոնց եղավ։ Ես մեկնում էի աշխատանքային այցով Վրաստան իմ կոլեգայի հետ, հանդիպման կոլեգայի հրավերով, եւ Մաքսակետում, Սամանակետում տեսանք, որ կուտակումներ կան մարդկանց։ Նախ անցակետում ինձ զեկուցեցին մեր սահմանապահները, որ մեքենաների կուտակումների պատճառով ոչնչացվում է իրենց աշխատանքը, այսինքն քաղաքացիները կամ բեռնատարի վարորդները չեն կարողանում բնականոն եղանակով անցնեն այդ սահմանահատումները իրականացնեն։ Ուսումնասիրեցինք տեղում, տեսանք, որ խնդիր է այդ աջղեկով կայանված մեքենաները, որտեղ նկարները երևի հրապարակած տեսել եք, ուղղակի շարժվելու տեղ չկա։ Մեր կոչը վերաբերվում էր նրան, որ այս մեր քաղաքացիները, որոնք մեքենաները կանել են սահմանակետում, տեղափոխեն այլ վայր։ Այդ ժամանակ հանդես եկան նաև հակադարձ կոչերով աչքերք նախաձեռնության անդամները, որոնք մենք ընդունեցինք ի գիտություն, եւ այսօր դուք տեսաք, որ կառավարությունը
որոշում ընդունեց աջղեկով մեքենաների հետ կապված եւ առաջկայում այդ հարցը կլուծվի։ Այս պահին մեքենաները դեռևս կանգնած են, ճիշտ է։ 7-օրյա ժամանակ։ 7-օրյա ժամանակ տվել էինք եւ ասել էինք, որ կենթարկենք վարչական պատասխանատվության, ընդեղ մեր խնդրանքով որոշակի մեքենաներ տեղափոխվել են նույն տարածքում այլ վայրեր, այսինքն ազատվել է այն տարածքը, որտեղ մենք պետք է կարողանայինք մեր բնականոն աշխատանքը կազմակերպել, այդ իսկ պատճառով այլ բան չեղա։ Գաղտալցողներին գտակ։ Նոր պատասխանեցի։ Անվանեցան։ Էլ չեն գաղտալցում։ Էլ չեն գաղտալցում, պարոն։ Կարո՞ղ եմ գաղտալցում։ Չեմ խոսում ավելի։ Նորից ձեզ հարցակցի։ Չէ, ես ինչ խոսում եմ, կարամ ուղիղ եթերով խոսամ, անկեղծ ասած, եթե հարցը չի վերաբերվում պետական գաղտնիքին։ Անվանեցան, նորից հարցակցնվել է։ Հարցը բոլորին հետաքրքրում է։ Ընդհանրապես լրագրող չենք կարող։ Ես միշտ բարևում եմ։ Նախկինում կար նման պրակտիկա։ Չէ, վայջան։ Չէ, վայջան։ Համարս կտամ զանգի բարև։ Բանվանեցան։ Հարցակնվել եք նորից այդ գործի շրջանակում։ Հետ է այն, որ ոչ, առաջի մի անգամ եմ հարցակնվել, բայց կարծում եմ, չգիտեմ, դա քնչական մարմնի որոշումն է լինելու, կարծում եմ անհրաժեշտություն կլինի էլի հարցակննելու, որովհետև իրանց գործի ընթացքում ես իմ պրակտիկայից եմ ուղղակի ասում, երևի թե տվյալներ կստանան, որը առաջ։ Եթե կլինի, պատրաստ եմ հարցակնվել, եթե չի։ Քնչական գործողություն ձեր մասնակցությամբ չի կատարվել, բայց քնչական գործողություն կատարվել է, իմ հերախոսի պարունակությունը ամբողջությամբ վերծանվել է, հանվել է, բոլոր արխիվային տվյալները հանվել է եւ ժողովրդյան, ես ձեզ խնդրում եմ, էլ գաղտնալսումով ինձ հարցեր մի տվեք։ Քնչական կոմիտեի նախագահին տվեք։ Պարոն Ավետիսյանը մեղադրյալի կարգավիճակ ունի։ Ոչ, պարոն Ավետիսյանը մեղադրյալի կարգավիճակ շուն։ Ես Խորթին ունի, պարոն։ Ես եկեք չպատասխանեմ, էլի հստակ հիմա ես բան չեմ կարող ասել։ Հանանեցյան, այսօր եկել էին կառավարության մոտ 15 առաջ բանակում մահացած զինվորի ծնողները, ասացին, որ գործածայում է եւ ունեն ապացույցներ, որ սպանություն է տեղի ունեցել։ Ածայում ես ճիշտ ասած նման գործի վերաբերյալ դա շատից կարծեմ։ 10 ամիս առաջ բանակում մահացել է։ Ես ընդհանուր իսկ նաս կասկածում եմ, որ այդ գործ, ես ճիշտ ասած ես կասկածում եմ, որ այդ գործը ԱԱԾ-ում լինի, որովհետև նմանատիպ գործերը քննվում են քնչական կոմիտեի զինվորական հանցագործությունների պատասխանատուների կողմից եւ մեր մոտ կարծում եմ, թե չկա այդ գործը, բայց մենք իհարկե աջակցում ենք քնչական մարմիններին մեր լիազորությունների շրջանակներում, իսկ այդ գործերով, նմանատիպ գործերով հատկապես մենք շատ ուշադիր ենք, որովհետև ես կարծում եմ, որ բանակում հատկապես խաղաղ պայմաններում, ոչ թե հակառակորդի գնդակից, զոհերը պետք է ուղղակի բացառել եւ շատ խիստ մոտեցում պետք է լինի նման դեպքերի վերաբերյալ, որպեսզի մեր բանակում առհասարակ սպանություններ եւ խոշտանգումներ եւ առհասարակ ոչ կանոնադրային հարաբերություններ չլինեն։ Ավանեցյան, Սաշիկ, որ կոռուպցիա էլի կա եւ պիտի պատկան մարմինները շատ ուշադրություն դարձ։ Բացահայտումներ սպասեք ԱԱԾ-ի կողմից։ Կոռուպցիա, այո, չեմ հերքում, որ կոռուպցիոն հանցագործություններ ներկայումս են կատարվում, մենք շատ ակտիվ այդ ուղղությամբ աշխատանքներ ենք իրականացնում։ Մի 2 օր առաջ ձերբակալվել է զինկոմիսարիատի բարձրաստիճան պաշտոնյա կաշառք վերցնելու պահին, փաստով, այսինքն գումարը ձեռքը ձերբակալվել է սննդի անվտանգության պետական ծառայության բարձր պաշտոնյա գումար վերցնելու պահին, դա ասում եմ նրանք, որոնք արդեն ավարտված հանցագործություններ են եւ մարդիկ ձերբակալվել են հենց գումարները ձեռքներին կաշառք վերցնելու պահին։ Գագի Խաչատրյանին ԱԱԾ հրավիրել եք բան։ Գագի Խաչատրյանին ԱԱԾ չեն հրավիրել, դա լուրերը, որը հրապարակվել էին, ես կարծում եմ ժամանակավրեպ էին։ Այսինքն ավելի վաղ էր դատական համակարգի վարկյանների, ավելի վաղ էր բերել ունեցել պարոն Վանեցյան։ Դեռ
չի ունեցել։ Իսկ դատական համակարգում նոր կոռուպցիոն բլոկի դեպքեր կան, որ պետք է բացահայտվեն։ Գիտեք ինչ, մենք աշխատում ենք այսօր շատ ծանրաբեռնված ողջ սպեկտրով, այսինքն պետական կառավարման, եթե որևէ միտեղ կլինեն կոռուպցիոն հանցագործություններ եւ մենք կստանանք այդ տեղեկատվությունը, իմացեք միանգամից կարձականք ենք դատական համակարգի, թե այլ համակարգ։ Ինչ ասել է ժամանակավրեպ, այսինքն գործի հետ կապված ինչ նորություններ կան։ Գործա, ես հիմա եթե ձեզ ասեմ, որ այդ ուղղությամբ մենք աշխատանքներ չենք իրականացնում, կստեմ։ Այո, աշխատանքներ իրականացվում են, բայց դեռևս չի հասունացել այն պահը, որ լինեն կոնկրետ քնչական գործողություններ եւ հրավերներ ԱԾ քնչական դեպարտամենտ կլինեն եւ կլինեն։ Ամեն ինչ կա, ուղղակի դա շատ լուրջ եւ ծավալուն աշխատանք։ Ես մի հատ բան եմ ուզում ասեմ, շատ կարեւոր։ Ազգային անվտանգության ծառայության կողմից հարուցված բոլոր քրեական գործերը մինչ օրս որևէ սենց թույլ կողմ չունեն, այսինքն եթե մենք ինչ-որ մի գործ հարուցում ենք, քննում ենք, ավարտում ենք կամ քննության ընթացքում երբեք չի եղել, որ մեր սկզբնական տվյալները չհաստատվեն։ Ինչի մասին մենք հայտարարում ենք, ստանում են 100%-անոց իրենց ապացույցը քննության ընթացքում եւ ընդունվում են դատաքննության, երբ արդեն հասնում է դատարան, ընդունվում են դատաքննության բոլոր կողմերի կողմից։ Ես դրա համար ուզում եմ ձեզ ասել, որ մենք կարողա թվա, որ մի քիչ դանդաղ են գործում եւ տպավորություն ստեղծվի, որ հասարակությունը ավելի շատ բան գիտի կոռուպցիոն հանցագործությունների մասին, որոնք մեր կողմից չեն բացահայտվում։ Ես ուզում եմ հավաստիացնեմ բոլորին, որ մենք ամեն ինչ տեսնում ենք, բայց շատ կարևոր հանգամանք։ Մենք պետք է ունենանք 100%-անոց ապացույցներ, առաջնորդվենք միայն օրենքներով, եւ եթե մենք չկարողանանք պահպանենք օրենքի պահանջները, եթե չլինեն այն հիմքերը, որով մենք կարող ենք մարդուն մեղադրանք առաջադրել եւ հետագայում ուղարկել մեղադրական եզրակացությունը դատարան, մենք երբեք գործողություն չենք անի։ Ինչ կանել, որ լինի լուրերի մակարդակով, այսպես մոդայիկ խոսքա չէ, օդում կախված լուրեր, այդ օդում կախված լուրերը մեզ չի վերաբերվում, մեր ծառայությունը գործում է միայն կոնկրետ փաստերով։ Ես ուզում եմ դա ասեմ, որ այդ թեման փակվի, այսինքն են բոլոր հրապարակումները, այն բոլոր մտահոգությունները քաղաքացիների, որ սա թալան է, սա թալան է, սա գողացավ, սրան չբռնին, բանա տարբերություն են դնում մարդկանց մեջ, մեկին հետապնդում են, մյուսին չեն բռնում, ոչ, մենք անում ենք միայն այն, ինչը հաստատ ունենք։ Վարչապետը կառավարության ծրագրի քննարկման ժամանակ դարձյալ խոսեց 50-50, այսինքն պետական ղեկավարի եղբոր 50-50 փայ մտնելու խնդրից, խոսք Ալեքսանդր Սարգսյանի վերաբերյալ, ու ամենամեծ քննարկումն այն է, որ մինչև հիմա հրապարակային Ալեքսանդր Սարգսյանի հետ կապված այդպիսի գործ չկարոցված։ Կարող ենք ասել, որ հիմքեր չեք գտնում, ամուր չեն, ինչպես ասեցիք դրա, դա է պատճառը։ Ալեքսանդր Սարգսյանի գործի հետ կապված եկեք թող ավարտենք մենք մեր քննությունը, որից հետո ամբողջական կհրապարակենք։ Հավատացեք, եթե հիմքեր չլինեին, այն հայտնի 30 միլիոն դոլարը, որը արդեն իսկ 18 ուրեմն լսեք 18 միլիոն 500 հազար դոլարը փոխանցվել, բայց այն մնացած 11 միլիոն 500 հազար դոլարը դա եղել են հարկային պարտավորություններ, չարաշահումներ եւ այլն եւ այլը, որը գանձվել է կոնկրետ ակտերով, այսինքն հարկային ակտագրվել, գումար ավճարվել եւ այլն։ Այսինքն այլևս չունի, այսինքն ամբողջությամբ փոխադրել է։ Միրոք, ոչ, եթե խոսքը վերաբերում 30 միլիոն դոլարին,
քրական գործը դեռևս քնությունն է շարունակվում է եւ արդյունքները կլինեն կարող է եւ չունի կարող է եւ ունի եկեք հենց հիմա չպատասխանենք այդ հարցին ժողովուրդ ու այդ դարելա մի քիչ բան էլի 30 միլիոն դոլարը հավատացեք որ շատ մեծ գումար է բավականին մեծ գումար է ու պետք չի իզուր Իսկ դա ինչ հետևանքներ է ստեղծում վանդակցիանի համար, այսինքն ինչ պայմանով է ինքը վերադարձրել այդ գումարները, կան ինչ-որ պայմանավորվածություններ։ Եկեք թող այդ հարցին պատասխանի գումար վերադարձնող։ Չէ, ձեր կողմից եղել են ինչ-որ պայմաններ, պայմանավորվածություններ։ Ես պարոն Ալեքսանդր Սարգսյանի հետ չեմ հանդիպել, չեմ խոսել որևէ բան, չեմ պատասխանել։ Այն հարուցված մի քանի աղմուկահարույց քրեական գործերով մեղադրյալները հետախուզման մեջ են գտնվում, մասնավորապես Արամ Մինասյանը, Արամ Հարությունյանը, Լևոն Սարգսյանը։ Դուք տեղեկություններ ունեք նրանք Հայաստանի սահմանային ապահովելով անդրկետից ածել են կամ Արամ Հարությունյանը սահմանային կետը, սահմանային անցման կետով սահման չի հատել, այսինքն Հայաստանի պետական սահմանը ամեն դեպքում օրինական ճանապարհով չի հատել։ Դա ես Արամ Մինասյանը եւ Օմասիկ Լևոն Սարգսյանը օրինական ճանապարհով հատել են Հայաստանի Հանրապետության պետական սահմանը։ Օրը կոնկրետ չեմ հիշում, այդ ժամանակ իրենց նկատմամբ որևէ խափանման միջոց իրարված չի եղել, այդ իսկ պատճառով ես որպես ազգային անվտանգության ծառայության ղեկավար, որը ի պաշտոն է պատասխանատու են նաեւ սահմանակետերի աշխատանքի հետ կապված, որևէ լիազորություն չունեի մարդու ազատ տեղաշերժի իրավունքը։ Գործարար Ջեմբերջյանն ասում է Լևոն Սարգսյանի տեղը գիտի, խոսել է, ծնունդը շնորհավորել է եւ Լևոն Սարգսյանն ասել է իր հարցերը իրավապաների հետ լուծել է։ Այսինքն սա հիմք չի, որպեսզի պարոն Ջեմբերջյանից հետաքրքրվեք, հասկանաք որտեղ է։ Մենք գիտենք որտեղ է, ուղղակի մեխանիզմներ պետք է ունենանք այդ մարդկանց հետ վերելու, ժողովուրդ այնպես հեշտ չի այլ երկրից մարդ։ Իսկ Լևոն չեն արտահանձնում հիմա, ասենք Լևոն Սարգսյանը որտեղ է գտնվում։ Ո՞նց բերենք, վայ ջան։ Որտեղ է գտնվում։ Ո՞նց երկրում է, Եվրոպայում է, Ամերիկայում է, որտեղ է։ Արե, նո։ Արաբական երկրներից մեկ։ Պարոն Վանեցյան, որպեսզի ձեր այդ մարդուն տեղը գիտեք, հայտնաբերեք Հայաստան։ Ախր լավ գիտենք, մարդը ապրում է այսինչ հաստեյում, այսինչ երկրում։ Ո՞նց։ Հայաստանի քաղաքում իրավապաները ձեզ մեծ հուշագրեր համագործակցություն։ Դե հուշագրեր կան, այդ մարդը 100 հատ մեխանիզմ կա, գնում ես, ասենք պետք է այդ մարդուն ձերբակալեն կամ բռնեն։ Էքստրադիցիայի մեծ ճանապարհ։ Այդ մարդը ենթադրենք, ես Լևոն Սարգսյանին չի վերաբերվում խոսքը, ես առհասարակ այդ պրոցեսին եմ ասում։ Մարդը դիմում է, ենթադրենք, փախստականի կարգավիճակ ստանալու, քաղաքական ապաստարան ստանալու, քաղաքացիություն ստանալու, տարբեր հիմքեր։ Օղակարկումը ասում է, որ սխալ է իմ նկատմամբ հետախուզումը։ Օղակարկումը միջազգային ազգաներ եւ այլն եւ այլն եւ երկարատև պրոցեդուրա է։ Իհարկե արկախում են։ Չէ, ոչ թե արկախում են, այլ պրոցեսը, որը գնում է, կա մարդու իրավունքների պաշտպանությունը, մարդու իրավունքների պաշտպանության առումով պետք է ապահովեն բոլոր երկրները մարդկանց իրավունքների պաշտպանությունը։ Քաղաքական ապաստան են ստանում, դուք տեղյակ լինում եք այդ մասին կոնկրետ գործերով, եթե հետախուզման մեջ են։ Կան քաղաքական ապաստան։ Քաղաքական ապաստան ստացածներ չկան։ Այս պահին օրինակ տեղեկություն կա, որ Ֆրանկլին Գոնսալեսը, Նարեկ Սարգսյանն է քաղաքական ապաստան հայցել Պրահայում, հա՞։ Ճիշտ ասած, այդ հարցով ես մանրամասն տեղեկացված չեմ, գիտեմ, որ պրոցեսը ընթանում է եւ արտահանձման աշխատանքներով զբաղվում է մեր երկրում դատախազությունը եւ որոշակի դեպքերում նաեւ արտարադատության նախարարությունն է ներգրավում։ Ես մանրամասների քաղաքական ապաստարան ապաստարան, այնքան ասիք ապաստարան, ես էլ ասի ապաստարան։ Քաղաքական ապաստան չեն ստացել։ Պարոն Վանեցյան, տեղեկություն կա մամուլու, որ նա զանգել է Բարձրաստիճան պաշտոնյայի։ Ես նման տեղեկություն, ես նման տեղեկություն չունեմ։ Դուք չեք ախտանում։ Ինձ ոչ մեկ չի կարա զանգի, ես հավաստիացնում եմ եւ նման տոնով իմ հետ խոսի։
Չէ, բայց տեղեկությունն է կնանազանգեր կատարել եք։ Ոչ։ Շնորհակալություն, բանականություն։ Բանականության մի հատ փոքր հարցը դեր։ Բանեն պետք է ամբողջ։ Չէ, չափսարքի Հիշեցնեմ, ազգային անվտանգության ծառայության ղեկավար Արթուր Վանեցյանը պատասխանում էր լրագրողների հարցերին, շարունակում ենք թողարկումը։ Այսօր Բաքվում ԵԱԿ Միսկի խմբի համանախագահներին ընդունել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Ադրբեջանի պաշտոնական աղբյուրների փոխանցմամբ Ալիևը միջնորդների հետ քննարկել է Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցով բանակցությունների ընթացիկ վիճակն ու հեռանկարները։ Հիշեցնենք, երեք համանախագահները Երևանում հանդիպել են Հայաստանի արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանին, ապա վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ ԵԱԿ Միսկի խմբի համանախագահներն այս անգամ Արցախ չեն այցելի, պաշտոնական Ստեփանակերտը, սակայն այս փաստը խնդրահարույց չի համարում։ Ղարաբաղի նախագահի մամուլի խոսնակ Դավիթ Բաբայանի փոխանցմամբ այս անգամ այդ օրինակ այցի անհրաժեշտություն չի առաջացել, քանի որ այս փուլում համանախագահները նախապատրաստում են Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հանդիպումը։ Պարոն Բաբայան, տարածաշրջանային այցով Հայաստան էին ժամանել ԵԱԿ Միսկի խմբի համանախագահները, արդյոք նախատեսվում են նաև այդ Ստեփանակերտ և հանդիպումներ Ստեփանակերտի իշխանության հետ։ Գիտեք, այս անգամ այդ Ստեփանակերտ չի նախատեսվում և այսպիսի դեպքեր լինում են։ Դուք գիտեք, որ արդեն այսպես ընդունված պրակտիկա է, երբ որ ԵԱԿ Միսկի խմբի համանախագահները այցելում են տարածաշրջան, անպայման նաև այցելում են Արցախի հանրապետություն։ Սա ընդունված պրակտիկա է և սա ճիշտ է, քանի որ տրամաբանական է և քաղաքական և բարոյական և իրավական առումներով իհարկե արտացոլում է իրավիճակ։ Բայց լինում են դեպքեր, որ չեն գալիս, եղել են դեպքեր զուտ տեխնիկական, այսինքն եղանակի հետ կապված, և եղել է և երկրորդ դեպքերի այսպես խումբը, դա այն է, երբ որ թեմատիկան տարբեր է, թեմատիկան ասենք քննարկում են Հայաստանի և Ադրբեջանի այսպես ղեկավարների պատասխանատուների հանդիպումները, ամփոփում են այդ հանդիպումները, քննարկում են հանդիպումներ, այո, նպատակ չի եղել, անհրաժեշտություն չի եղել, նպատակ չի եղել, քանի որ թեմատիկա ուրեմն առնչվում էր Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարության հանդիպումների և նոր հանդիպումների կազմակերպման, այդ հին հանդիպումների ամփոփման։ Ոչ, ոչ, սա խնդրահարույց չէ, և մենք գիտենք, որ դա այդպես եղել է, որովհետև ի սկզբանե իհարկե տեղեկացված ենք լինում այդ ամենի։ Այսինքն պարզապես այս մի փուլում այդ հանդիպման անհրաժեշտությունը չի եղել, հաշվի առնելով, որ հանդիպումն է նախապատրաստվում երկու երկրների ղեկավարների։ Իսկ հետագայում արդեն ինչ եք կարծում, ներգրավվածությունը ինչ որ առումով կմեծանա Լեռնային Ղարաբաղի, Արցախի, ինչի մասին բարբերաբար խոսում է Նիկոլ Փաշինյանը։ Նու գիտեք, մենք ի սկզբանե ողջունել ենք այդ մոտեցումը, որ սա կարևոր է և լավ է, որ Հայաստանի նոր իշխանությունները հայտարում են նաև, որ համառորեն փորձելու են և անդրադառնալու են հնարավորը, որպեսզի վերականգնվի լիարժեք ձևաչափ բանակցային գործընթացը։ Միաժամանակ ընդգծել ենք, որ բարդ խնդիրեր ժամանակատար և աշխատատար, հատկապես հաշվի առնելով, որ կա միայն մեկ խոչընդոտ այդ ճանապարհին, դա Ադրբեջանի ոչ կառուցողական կարծը հայատյած քաղաքականություն։ Հասկանալի, հիմա դուք տեսնում եք ինչ-որ շանս, հնարավորություն, որ այդ կարծը մենք տեսնում ենք, որ պաշտոնական Երևանը որևէ ձևով իր համառությունը չի թողացրել։ Մենք պիտի շարունակենք մեր գործը, մեկը այլընտրանք չկա, Արցախը ուշ թե շուտ վերականգնելու է իր կարգավիճակը որպես բանակցային լիարժեք կողմ։ Այսքանով ավարտում ենք լրատվական թողարկումը, նոր տեղեկատվությամբ ուղիղ եթերում կլինենք ժամը 15-ին։ Մինչ այդ ժամը։